Հարգելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ իր հրաժարականի հանրային պահանջ չկա։ Այդ հայտարարությունը նա պնդեց վերջերս ռուսական, նաև ռուսական լրատվամիջոցներին տված հարցազրույցի մեջ։ Հիմա եկեք փորձենք հասկանալ։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջում են խորհրդարանում ներկայացված բացի բնականաբար իր քաղաքական ուժից մյուս երկու քաղաքական ուժերը։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջում են Հայաստանի արտախորհրդարանական բոլոր քաղաքական ուժերը։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջել է Հանրապետության նախագահը։ Այսօր ամենայն հայոց կաթողիկոսը և առամարաչի կաթողիկոսը պահանջել են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը և հորդորով դիմել են Նիկոլ Փաշինյանի խոհեմությանը, կոչ անելով դար հրաժարական։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի օր առաջ պահանջով հանդես է եկել Գիտությունների ազգային ակադեմիան, բնականաբար իր ողջ գիտական խորհրդով։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով հանդես է եկել Երևանի պետական համալսարանը։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականով հանդես են եկել մտավորականության, հասարակական կազմակերպությունների բազմաթիվ ներկայացուցիչներ։ Ամեն օր Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով Հանրապետությունում, տարբեր մարզերում, Երևանում տեղի են ունենում բողոքի աննախադեպ ակցիաներ։ Հենց այս պահին, երբ մենք ձեզ հետ նստած քննարկում ենք մեր օրակարգի հարցերը, Հանրապետության տարբեր բնակավայրերում, մարզերում, ուրեմն ապակենտրոն բնականաբար նաև Երևանում, ապակենտրոն ակցիաներ են տեղի ունենում, բողոքի, ուրեմն անհնազանդության ակցիաներ են տեղի ունենում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Եվ բնականաբար այդ պահանջին միանում են տասնյակ հազարավոր և հարյուր հազարավոր հայրենակիցներ, որոնք մի գուցե հրապարակում չեն, նրանց մի մասը, որովհետև կա կովիդով պայմանավորված ճգնաժամային իրավիճակ, և կովիդի համար պատասխանատուն նաև այս իշխանությունն է, որը հասցրեց նրան, որ վարակվածության և մահացելիության թվերով մենք աշխարհում առաջատարն ենք, եթե ոչ ամենաառաջատարը, ապա առաջատարների եռյակում ենք, և բնականաբար այդ հրաժարականի պահանջին միանում են նաև այն մեր հայրենակիցները, ովքեր կորցրել են իրենք զավակներին, վստահաբար նրանց գերակշիռ մեծամասնությունը, որոնցից շատերի հետ ես անընդհատ կապի մեջ եմ, և հասկանալի պատճառով, որտեղ նրանք զավակ են կորցրել, նրանք իրենց տան ճրակն են կորցնել և չեն կարող լինել հրապարակում։ Հիմա հարցը սուղում եմ Հանրապետության վարչապետին և ակնկալում եմ պատասխան ոչ իր խոսնակից, սա հանրային պահանջ է, թե ոչ, պարոն Փաշինյան, հիմա դուք այս կառույցները, այս ինստիտուտները պետական երկու վեհապարներին, ովքեր դիմեցին ձեզ հորդորելով չգնալ, չտանել երկիրը ցնցումների և ասելով, որ ձեր հրաժարականը օր առաջ կարող է երկրում վերականգնել հանդուրժողականության մթնոլորտը, որպիսի մենք կարողանանք լուծել Արցախից այն, ինչ որ մնացել է, և Հայաստանի անվտանգության խնդիրը։ Հիմա սա հանրային պահանջ է, թե ոչ։ Շնորհակալ եմ։